Փետրվարի 13-ին Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանը մարզպետարանում հանդիպել է Տավուշի դպրոցների տնօրենների եւ համայնքապետերի հետ։ Քննարկվել են մի շարք կարևոր եւ առանցքային հարցեր։ Համայնքապետը համայնքի վարչական ղեկավարն է, ադմինիստրացիոն ղեկավարն է, բովանդակային ղեկավարն է, տնտեսական ղեկավարն է։ Դպրոցը պետք է լինի համայնքի կրթական մշակութային լիդերը, ղեկավարը։ Հանդիպման վերջում ժամանեց Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ զարգացման նախարարը։ Նախարար Սուրեն Պապիկյանը պաշտոնապես շնորհավորեց նորանշանակ մարզպետին։ Շնորհավորում եմ ձեզ, Տավուշ աշխարհի գործունյաց կազմակերպված եւ Տավուշի համար լավ տեսակարգ ունեցող մարզպետ ունենալու համար։ Նա նշեց, որ Հայկ Չոբանյանը հմուտ է եւ վստահում են, որ այս ասպարեզում հաջողելու են։ Հանգամանքներ պիտի հաշվի առնենք եւ ըստ այդմ ձևակերպենք մարզի զարգացման հետագա ուղին։ Այս հարցում իբրև հմուտ կառավարիչ պարոն Չոբանյանը շատ հմուտ է եւ կարող է շատ ավելի լավ կազմակերպել եւ հարցում ենք վստահում ենք իրեն։ Եվ իբրև լավ կառավարիչը վստահել ենք մարզի կառավարումը։ Իր եզրափակիչ խոսքում մարզպետ Հայկ Չոբանյանը ասաց. Մեր երկրի հերոսը զինվորի հետ միասին պետք է լինի մի այլ զինվոր, որի անունը ձեռներես։ Եվ դա իսկապես զինվոր է, որը որ պիտի կառուցի մեր երկիրը եւ մենք բոլորս պիտի օգնենք։ Ուզում եմ ասել, որ ես չափազանց ուրախ եմ, որ այսօր ինձ բարդ է վիճակվում հայկական տարածաշրջանում այս պատասխանատվությունը կրելու։ Ես շատ ուրախ եմ ձեզ բոլորիդ հետ աշխատելու, որովհետև մենք որոշ առումներով եւ շատ հիմնական մեր գծերով ունենք շատ ընդհանրություններ, մենք նույն տեղ ենք դաստիարակվել, նույն ջրից ենք խմել, ինչպես որ մեր ժողովուրդն է ասում, նույն լեզվով ենք խոսում, նույն լեզվով ենք մտածում, եւ ուզում եմ, որ մի բան արդեն մեր փոխադարձ հարաբերությունների մեջ ընդամենը մեկ բառ անկեղծություն է։ Ես պատրաստ եմ լինել բացարձակ անկեղծ յուրաքանչյուրի հետ եւ ակնկալում եմ այդ նույն վերաբերմունքը ձեզանից։ Շնորհակալություն։